Բաքվում իրար են խառնվել Ադրբեջանագետ Avroranius.am-ը գրում է Ադրբեջանի հարցերով փորձագետ Տաթևիկ Հայրապետյանի գրառումը Ադրբեջանի իշխող ուժի պատգամավոր Սիյավուշ Նովրուզովը հայտարել է Իրանը զորքեր է հավաքել Նախիջևանի տարածքի մոտակայքում եւ մենք պատրաստ ենք պատերազմել այդտեղ Ադրբեջանը հիմա 90-ականների Ադրբեջանը չէ այսօր Ադրբեջանը ուժեղ պետություն է ուժեղ առաջնորդով մենք էլ ունենք բավարար ուժ եւ հզորություն Մեկ էլ պատգամավոր Ռասիմ Մուսաբեկովն էլ առաջարկեր թուրքական F-16 գործանիշներ տեղադրել օկուպացված Կովսականում ռազմական սադրանքների եւ ահաբեկչական գործողություններին հակված իրանական մոլաների ռեժիմին զսպելու համար Ադրբեջանն իրեն այնպես է պահում կարծես իրանը որևէ քայլ ու գործողություն է արել Ադրբեջանի դեմ դերտեղի ունեցած զորավարժությունից են այսպես ոգևորվել իզրանց կայացման դեպքում ինչպիսի առաջարկներ կհնչեն Բաքվից Շագրավն այն է որ Ադրբեջանը տարեկան մոտ 100 անհատական եւ համատեղ զորավարժություններ է անում այդ թվում Իրանի հետ սահմանին բայց դա կարծես թե իրենց կարելի է իսկ Իրանը երբ անում է ուրեմն ահաբեկչական հակումներ ունի։ Իրանը կարևոր զսպիչ գործոն է Ադրբեջանի ագրեսիայի համար, ուստի Բաքվում իրար են խառնվել։ Հայաստանում Եվրամիության դիտորդական առաքելության ղեկավար Մարկուս Ռիտերը գերմանական Deutsche Welle-ի թերթին տված հարցազրույցում ասել է, որ շատ հայեր կարծում են, որ Ադրբեջանը պատրաստվում է Գարդանը հարձակվել, եւ որ հարձակման բացակայության դեպքում սա կլինի ԵՄ առաքելության հաջողությունը։ Մենք չենք կարող միջամտել։ Մենք ունենք միայն հերատետակներ եւ տեսախցիկներ մեր դրամատուրգության տակ։ Նշել է ԵՄ առաքելության ղեկավար Մարկուս Ռիտերը, ոսելով սահմանային միջադեպերի մասին։ 168 TV-ի ռեվի օրտաշարի եթերում Բելուզաբան Արման Աբովյանը, ոսելով ԵՄ դիտորդների իրականացրած գործառույթների մասին, հատուկ ուշադրություն հրավիրեց դիտորդների պահվածքի վրա, ընդգծելով, նրանք համարժեք չեն արձագանքում Ադրբեջանի կողմից Հայաստանի սուվերեն տարածքի նկատմամբ իրականացվող սադրանքներին։ Եվրոպական դիտորդները եկան, տեղակայվեցին Հայաստանում, բայց կարևոր է հասկանալ, թե ինչ գործողություններ ունեն նրանք, եւ կա արդյոք այդ մեկ դիտորդական զեկույց, որտեղ ուղղակիորեն արձանագրված է, որ Ադրբեջանը կրակում է Հայաստանի սահմանների վրա։ Նման զեկույց չկա, որևէ մեկը չենք տեսել։ Հետևաբար հարց է առաջանում, երբ Ադրբեջանը կրակում է Հայաստանի ուղությամբ, ինչու դիտորդները զեկույցներով հանդես չեն գալիս։ Ի դեպ, զեկույցներ չկան այն դեպքում, երբ բազմաթիվ վերլուսական միջազգային կենտրոններ ազանգում են եւ հաստատում մեր ասածը։ Ադրբեջանը նախապատրաստում է մասնատել Հայաստանը։ Հենց այս գործելավոճի համատեքստում պետք է դիտարկել նաեւ Ադրբեջանի ղեկավարի երեկվա հայտարարությունը այն մասին, թե հայ-ադրբեջանական սահմանին իրենք ունեն շահական դիրքեր։ Այդ դիրքերում ամրապնդվում են եւ մնալու են։ Ասաց Աբովյանը ընդգծելով, որ հիմնավոր կասկածներ ունի։ Հայ-ադրբեջանական սահմանին տեղակայված ԵՄ դիտորդական առաքելությունը դիտորդություն իրականացում է ոչ թե ադրբեջանական, այլ Իրանի սահմանի ուղությամբ։ Հակառակ դեպքում անհասկանալի է, երբ ադրբեջանական կողմը գնդակոծում է Հայաստանի տարածքը, իսկ ԵՄ դիտորդություն իրականացողներն այդ ընթացքում ձևավորում են անվտանգային մինոր համակարգ, որի մասին ի դեպ Հայաստանի տեղեկ չեն պահում։ Ինչ եմ ասում, որ տեղեկ չեն պահում, որովհետև նախորդ 40 հոգանոց ԵՄ դիտորդական առաքելության զեկույցները տրամադրվել են ԵՄ անդամ երկրներին, բայց ոչ Հայաստանին։ Իսկ միգուցե այդ անվտանգային համակարգը ձևավորում է ոչ թե Հայաստանի, այլ այն կենտրոնների համար, որոնք անդեսում են Հայաստանի շահը, ով գիտի, միգուցե այդպես է, ասաց Արման Աբովյանը շեշտելով, Հայաստանի իշխանությունները ոչնչացնում են նախկինում գործող անվտանգային համակարգը եւ նորը ձևավորելու գործը պատվիրակում հավաքական արևմուտքին, որն էլ անում է այն, ինչը ձեռնտու է իրեն։ Արևմուտքի համար ձեռնտու է, որ հարավային Կովկասում Ռուսաստանի Իրանի ազդեցությունը նվազի, առանց վարանելու արևմուտքը փորը կտա ամեն ինչ, ելնելով հենց այդ նպատակից, ասաց Աբովյանը։ Արձագանքելով ԵՄ դիտորդների, ՆԱՏՕ-ի հանձնարարություններով գործելու այս դիտարկմանը, Արման Աբովյանը եւս մեկ անգամ ընդգծեց. այս հանձնարարությունները չեն բխում հայկական շահից եւ ունեն ընդդեմ Իրանի ուղղվածություն։ Լրագիր ԵՄ-ի զրուցակիցն է հասարակական քաղաքական գործիչ ՀԺԲ աջակից Գագիկ Սարոխանյանը։ Պարոն Սարոխանյան, Բաքվի զինված ուժերը Արցախում օկուպացնում են նոր տարածքներ, ինչպես է գնահատում իրավիճակը։ Տարիներ շարունակ մենք ասում ենք, որ Ռուսաստանը թշնամի է, որ մենք գտնվում ենք ռուս-թուրքական ագրեսիայի ներքո։ Ինչը նշանակում խաղապահ, ոնց կարող է խաղաղություն պահել մի պետություն, որի նախագահը ճանաչված է հանցագործ եւ միջազգային հետախուզման մեջ է։ Սա կոնկրետ բռնազավթում է նշանակում։ Հայաստանը բռնազավթված է։ Արդեն ժամանակն է, որ դրա մասին հստակ ասեն իշխանությունները եւ իրենց քաղաքականությունը կառուցեն, ելնելով հենց այդ տեսանկյունից։ Պետք է դիմեն միջազգային ազգաներին եւ ասեն, որ մեր երկիրը բռնազավթված է ռուսական եւ թուրքական զորքերի կողմից։ Պետք է գործողություններ արվեն, բայց դրա փոխարեն շրջանառում են թեզը, որ Նիկոլա Արևմուտքի հետ է այս ամենը անում։ Այսինքն, իրենք Հայաստանը հասցնում են այս վիճակին, բայց ասում են, չէ, սա Ռուսաստանը չի անում, արևմտամետ Նիկոլն է մեղավոր։ Անկամ ռուս գործիչներն են ասում, որ Ռուսաստանի կողմից սա մեծ դավաճանություն է Հայաստանի նկատմամբ, որպես դաշնակից ռուսների անունը դավաճան դուրս չգա, անունը դրել են, որ սա իբր Եվրոպամետ Նիկոլն է անում։ Ոնց պատահում է, այդ թեզն է շրջանառում, թե ռուսական գործիչները, թե Հայաստանյան ընդդիմություն կոչեցյալները, իսկ իրականում թե Նիկոլը, թե ռոբասաժականներն ու թե Լևոնական ՀՀՇ-ն բոլորն են աշխատում են ռուսների վրա։ Այս կապիկություններն ինչի համար են, աշխարհում սրա մասին շատ լավ գիտեն, եւ այսօր մենք տեսնում ենք, թե ինչպես է քաղաքագիր աշխարհը շրջանցում Հայաստանի այսպես կոչված օրինական իշխանություններին։ Ինքը ի՞նչ ունի,
որ այս իշխանությունները պետք է ինչ-որ ազգանպաստ գործողություն կատարեն։ Շրջանցելով Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, ուղղակիորեն սպառնում են Ադրբեջանին և վրաններ են տալիս հանկարծ չարձակվել։ Եթե մենք միջով հիմա գոյատևում ենք, դա կոնկրետ ԱՄՆ-ի շնորհիվ է։ Տեսնում ենք, որ որտեղ բանակը դիմադրություն է ցուցաբերում, թշնամին չի կարողանում տարածքներ օկուպացնել։ Հետևաբար, ինքնապաշտպանությունը պետք է ուժեղացնել։ Այդպես է։ Դա պարզեցել պարզ է, թուրքը չի փոխվել, նույն վաղկոտն է, նույն թուրքն է, մենք 44-ը պատերազմում էլ տեսանք, որ որտեղ դիմադրում ենք, այնտեղ թուրքերը իրենց բայրակթարներով նահանջում էին, անձամբ մեր ջոկատը 1 մետր չի նահանջել, 1 մետր չի զիջել, չնայած աշխարհում ինչ զենք կար, կիրառեցին մեր ուղությամբ, բայց դիմադրեցինք, պատերազմի ժամանակ ամբողջ բանակում կառավարվող քաոս էին ստեղծել, և ստացվեց այն ինչ ստացվեց։ Կրեմլյան ստրուկ նախկիները ու Կրեմլյան ստրուկ ներկաները սկսեցին ժողովրդի աչքի ներտական թոզը փչել։ Սրանք ասում էին. Նախկիներն են մեղավոր, նախկիներն էլ ասում էին ներկաներն են։ Այնինչ երկուսն էլ ճիշտ էին։ Պարզվեց ճշմարտության 50%-ը նրանք էին ասում, մնացած 50%-ը ներկաները։ Նախկան Նիկոլ Փաշինյանի կողմից նոյեմբերինի կապիտուլյացիան ստորագրելը ես հստակ նկարագրել էի, թե ինչ էր կատարվում։ Արդեն պետք էր հարձակում նախաձեռնել, բայց այս մարդը գնաց ու ստորագրեց։ Այս մարդն ասում է, 30,000 զինվորի կյանք են փրկել։ Եթե դու 30,000 զինվոր ունեիր, ընդամենը պետք էր հայրենանվեր մի քանի սպաներ նշանակել։ Այդ 30,000 զորքով մենք կմտնեինք Բաքու, իսկ դու և քո գեներալները քո միջոցով ստեղծում էին արհեստական քաոս։ Իսկ բանակն այնպիսի բան է, որ գործողությունները ծավալվում են որպես մեկ ընդհանուր օրգանիզմ։ Այսինքն այս հրամանատարի հրամանատարությամբ դիտավորյալ տանուլ տվեցինք այս պատերազմը, իսկ Նիկոլ Փաշինյանը միջև էր սպառնում էր հայ ժողովրդին, որ պետք է կատարենք թուրքերի ասացները, այլապես լավ չի լինի։ Հետևաբար, մեր առաջնային խնդիրն այն է, որ բարոյական օրենքների զուրկ այս անձնավորությունը պետք է քշենք, որպեսզի կարողանանք ազգային պետություն ստեղծել։ Հրապարակի զրուցակիցն է թուրքագետ, քաղաքական վերլուծաբան, Հայաստանի ժողովրդական շարժում հայրենասիրական ՀԿ-ի համակարգող Ազգային Պետրոսյանը։ Ադրբեջանի ԱԳՆ մամուլի քարտուղարն իր Թվիտերյան էջում հրապարակում է արել այն մասին, որ Հայաստանը շարունակում է օկուպացրած պահել 8 ադրբեջանական գյուղ, իսկ Հայաստանի իշխանությունները չեն հրաժարվում ռազմական խոսույթից։ Ինչը նշանակում այս ցինիզմը, պատերազմական գործողությունների նախերգանք է։ 2020 թվականի պատերազմից հետո Ադրբեջանի իշխանությունները հետևում են Նիկոլ Փաշինյանի, Արցախյան հիմնախնդրի լուծման զորական գետի մարտավարությանը, որի բաղադրիչներն են Թույլ բանակ, Թույլ ԱԾ և Թույլ ԱԳՆ։ Ուստի բնական է, որ Ադրբեջանը շարունակելու է պահանջներ ներկայացնել Հայաստանի Հանրապետությանը և տարածքներ փոկել։ Ադրբեջանը երբեք չի հրաժարվել ու չի հրաժարվելու պատերազմի միջոցով իր նպատակներին հասնելու մտադրությունից։ Հայաստանի կառավարությունը իր բոլոր գործողություններով սպասարկում է Ադրբեջանի ցանկությունները։ Մենք որպես ազգ և պետություն պարտավոր ենք նախ և առաջ ազատվել Նիկոլիզմից, որպեսզի մեր գոյությունը պահպանենք Հարավային Կովկասում։ Հապ գլխավոր քարտուղարը ցեղասպանության ու շահամալիր այցելելու փոխարեն այցելեց Եռաբլուր։ Արարողակարգում միշտ ցեղասպանության ու շահամալիրին այցելել։ Հնարավոր է Թուրքիայի պահանջով ցեղասպանության հարց նորակարգից հանելու հերթական քայլն է սա։ Յուրաքանչյուրը կարող է իր ձևով մեկնաբանել Հապ գլխավոր քարտուղարի այս քայլը, սակայն սա ակնհայտորեն հարգանքի Թուրքիայի իրենիքի համար իրենց կյանքը չխնայած այս զինվորներին, ինչ վերաբերում է ներկայիս Հայաստանի կառավարությանը։ Նրա անդամները նախքան իշխանության գալն են հրաժարվել հայց ցեղասպանության միջազգային ճանաչումից։ Նրանց բոլոր գործողությունները ու ելույթները փաստում են հայ ժողովրդի մշակույթին, պատմությանը, ինքնությանը բացարձակ անտեղեկության մասին։ Ադրբեջանցիները Արցախում ցեղասպանություն են պատրաստում, սակայն մենք չենք հրաժարվելու խաղաղության օրակարգից։ Սա չի նշանակում, որ համաձայնություն ենք տալիս այդ օրակարգին։ Մեր ուրիշ Հայաստանի իշխանություններն անում են այն, ինչ թուրքերը երազել են վերջին 200 տարվա ընթացքում։ Խաղաղությունը չի հաստատվում մեկ կողմի ցանկությամբ, խաղաղությունը հաստատվում է երկու երկրների միջև, երկու հստակ և իրական ռազմական հավասարակշռություն։ Այսօր տարածաշրջանում ուժերի հավասարակշռությունը խախտվել է հոգու թուրքերի, ուստի իրենք պետք է ձգտեն ստանալ առավելագույնը, իսկ իրենց միջազգային հովանավորները ՆԱՏՕ-ի գլխավորությամբ ամեն ինչ անելու են թուրքերի ցանկություններին հագուր տալու համար։ Մեր տարածաշրջանը գալիք տարիներին լինելու է թեժ բախման կետերից մեկը։ Ուստի խաղաղության օրակարգից առաջ պետք է արագ վերականգնել հայ ժողովրդի բարոյական վիճակը, հզորացնել և արդիականացնել Հայաստանի բանակը, վերակառուցել ԱԱԾ-ն ու ԱԳՆ-ն, վերանայել դեպի անդունդը գլորվող գիտությունն ու կրթությունը։ Ռազմական փորձագետները, քաղաքական վելուսաբաններն հանձնում են, որ Ադրբեջանը պատրաստում է լայնածավալ պատերազմի։ Վտանգը Հայաստանի և հայության գլխին կախված է լինում այնքան ժամանակ, քանի դեռ չի զորացել հայց բանակը ու չի վերականգնել ուժերի հավասարակշռությունը տարածաշրջանում։